Շիրակի գլխավոր մարզիչ Վարդան Բիճախչյանն առայժմ իր սաներին պատրաստում է ֆիզիկական վարժությունների։ Կարևոր է, որ մարտին վերսկսվող ազգային առաջնությունը տղաները պատրաստ լինեն նախև առաջ ֆիզիկական ворակներով։ Ընդհանրապես մեր հայրենական ֆուտբոլի ամենաթույլ կողմը շարունակում է մնալ ֆիզիկական պատրաստականությունը։ Գլխավոր մարզչից տեղեկացանք, որ առայժմ թիմի սևավոր ֆուտբոլիստները հանգստանում են իրենց հայրենիքում, Սենեգալում և Կոտ Դիվուարում։ Սպայն սևամոր ֆուտբոլիստները գտնվում են իրենց հայրենիքում։ Դեկտեմբերի 3-ի մեր վերջի խաղից հետո նրանք մեկնել են իրենց երկիր ու իրենց արձագործ անցկացնում են այնտեղ։ Հունվարի 12-ին կվերադառնան Հայաստան ու արդեն հունվարի 13-ին մենք մեկնելու ենք առաջին ուսումնամարզական հավաքը Երևանի ակադեմիայում, որ անցկացնելու ենք այնտեղ, նրանք հենց առաջ օրվանից միանալու են թիմին։ Փաստորեն միայն Ֆոֆանա Բեկոն, որը աշնանային մրցապոլում դարձել է 14 գոլի հեղինակ, այլևս Շիրակում չէ, իսկ մնացած 3-ը թիմին կմիանան մի քանի օր անց։ Յորոն ու Փարիսը թիմում են, իսկ Բեկոն ծմերային, ուրեմն ժամանակահատվածը, այսինքն մինչև մայիս ամիս վարձավճարով տեղափոխվել է Իրանի Զոբահան թիմ։ Ակումբի նախագահ Արման Սահակյանն ու Վարդան Բիճախչյանը թիմի առջև դրել են կոնկրետ նպատակ՝ պահպանել առաջատարի դիրքերն ու նվաճել չեմպիոնական ոսկե մեդալները։ Առաջադրանքը դյուրին չէ, բայց ոչ անիրագործելի։ Առաջադրանքը անփոփոխ է, ուրեմն փորձելու ենք շանսը օգտագործել ու պայքարելու ենք չեմպիոնության համար։ Ինչքան կստացվի, ժամանակը ցույց կտա։ Ամենայն դեպս պայքարելու ենք չեմպիոն դառնալու համար։ Մրցաշրջան 2012-ը չափազանց լավ դասավորվեց շիրակցիների համար։ Թիմը վերջապես նվաճեց հանրապետության պաշտոնական երկրորդ տավարը՝ Հայաստանի գավաթը, եզրափակչում 1-0 հաշվով պարտության մատնելով Դիլիջանի Իմպուլսին։ Միաժամանակ հաղթահարեց Եվրալիգայի խաղարկության որակավորման առաջին փուլի արգելքը։ Սպասում ենք նոր հաջողությունների այս մարզական տարում։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։